Եվ պամիդոր եմ տնում, եւ պատրճան եմ տնում, եւ վիպար եմ տնում։ Սմբուկի, լոլիկի ու պղպեղի սերմերը ցանել են ձմրանը, որոշներն արդեն ջերմոցում են, որոշներն էլ շուտով կտեղափոխեն դաշտ։ Ամբողջ խողերը վարածա, մնում է միջի բանը, առուները քաշենք ու այս սացիլները տեղափոխում ենք բոլորը դաշտ։ Մեծամորցի տիկին Հերիքնազը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սեզոնային զբաղվածության ծրագրի շահառու է։ Պետությունն աջակցում է նրանց, որ սեփական հողատարածքը անմշակ չմնա։ Այդ գումարը գոնե ինչ-որ չափով գյուղացու մատից փուշ է հանել։ Այդ գումարը ստացել ենք, օգտագործել ենք, տրակտորին գումար ենք տվել, սերմերն ենք առել։ Հիմա էլ նորից էլի վարուցանքի գումար է օգտագործվելու։ Աջակցության ընտանիքի յուրաքանչյուր աշխատողի 1 օրվա համար տրամադրվում է 4000 դրամ, իսկ տեխնիկայի 1 ժամ վարձակալության համար 5000 դրամ։ Ծրագրով շահառու ընտանիքը կարող է մինչև 350000 դրամի աջակցություն ստանալ։ Չափահաս ընտանիքի 4 անդամներն են։ Ահա։ 3 անչափահասներ են։ Բաժինը ջուրն է։ Ջուրանողն եք դուք։ Այո։ Ջուր կա, բայց լավ է ջրի վիճակը։ Այո, ջրի վիճակը շատ լավ է։ Սեզոնային զբաղվածության ծրագիրն իրականացվում է արդեն մի քանի տարի։ 2023-ին ծրագրից օգտվել է 3160 շահառու։ Արդյունավետությունն են չափել ու պարզել։ Պետության օգնությամբ գյուղացին երակի օգուտ է ստանում։ Օրինակի համար 150000 դրամ, եթե պետությունը տրամադրել է, հա, ծրագիրի արժեքը 150000 միջին է եկել, մոտ 614000 դրամ օգուտ են ստացել քաղաքացիները ծրագրի օժանդակությունից ելնելով։ Ծրագրի հանդեպ հետաքրքրությունը մեծ է, մասնակիցների թիվն էլ տարեց տարի ավելանում է։ Եթե նախատեսել են 22 թվական 716 ծրագիր, ապա իրականացրել ենք 1178, 23 թվականի մենք նախատեսել ենք 2300 ծրագիր և իրականացրել ենք դա փոխարեն 3160։ Նույն գումարի չափ ենք բնական մասին խոսքում, ասում եմ, միջին գումարը եթե փոքրանում, համապատասխան ավելի շատ քանակությամբ շահառուն կարող են ընդգրկվել։ Այս պայմանագրությամբ, հենց այսօրվա դրությամբ 243 պայմանագիր ունենք դեռ։ Աջակցության ծրագիրը նախատեսված է բարձր լեռնային, լեռնային և սահմանամերձ գյուղական բնակավայրերի բնակիչների համար։ Առաջնահերթությունը 6 խումբ ունենք, հիմնականում դա մարդիկ են, որոնք խոցել են, այսինքն սոցիալական որևէ աջակցություն են ստանում, կամ երկուսից ավելի երեխա ունեն, կամ հաշմանդամություն ունեցող անձ ունեն ընտանիքի անդամ, կամ ընտանիքի անդամներից որևէ մեկը զոհվել է հայրենիքի պաշտպանության ժամանակահատվածում։ Նախորդ տարի շահառուներից 916-ը կին է եղել, 413-ը հաշմանդամություն ունեցող, 1418-ը նպաստառու։ Ծրագրի միջին արժեքը կնքված պայմանագրով կազմում է 171000 դրամ։ Նախորդ տարի մշակվել է 4334 հեկտար հողատարածք։ Մի քանի խնդիրներ է լուծվում, դա չօգտագործվող հողատարածքների բնականա օգտագործումը, միգրացիա որոշչապով կանխարգելում և միգրացիոն խնդիրներ, այսինքն արտագնա աշխատանքի, որ մեկնում են հիմա գնալով թիվը նվազում, դա հիմնականում սոցիալական լարվածության մեղման ուղված ծրագրերից է։ Ծրագրին դիմելու համար պետք է ունենալ մինչև 3 հեկտար հող, սեփականության կամ վարձակալական հիմունքներով և մոտենալ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն։ Շահառու կարող են դառնալ նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները։ Ռոզա Խաչատրյան, Հայկ Ուշասլանյան, Էդգար Դավթյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։